Վարիրս որտուն ամարզայնը սկսում է իր եթերայինն ընթացքը, եթերում բացենյակն է, մենք ձեզ ասում ենք սիրով Վարիրլույս, ժպտացեք եղեք երջանիկ անկախ օրվա որևէ հատվածից։ Այո, ես էլ եմ ողջունում և մաղթում եմ բարձր տրամադրություն, ինչը ինձ թվում է բացենյակում միշտ այդպես է։ Այո, իմ իդեալոց ինչու հատկապես շեշտեցինք հատվածը, որովհետև գոյություն ունի այնպիսի մի տեսություն, ըստ որի էլ պարզվել է, որ մարդիկ օրվա որոշակի ժամանակը հատվածում է, որ իրենց երջանիկ են զգում։ Իհարկե հետազոտությունը իրականացվել է 2000 բրիտանացիների հետ և պարզվել է, որ նրանցից 1/4-ից պակասն է իրենց երջանիկ զգում մինչև կեսօրը։ Շատ լավ։ Իսկ հիմնականում հարցվածների մեծ մաս, հարգելի բարեկամներ, ենց տխուր և դժբախտ են զգացել 2 շաբթի առավոտ, այդպես 11:17, դա ֆիքսված ժամ է, այդ ժամերին նրանք միշտ վատ են լինում։ Ինձ թվում է դա կապված է հանգստյան օրերից հետո արդեն աշխատանքի գնալը, ինձ առավոտյան արդեն տնօրենը գալիս է, այսպես հետաքրքիր արտահայտություններ է կատարում չկատարված գործերի մասին և քո տրամադրություն է ունում։ Այո, ավանդական ձե։ Այո, բայց սակայն համարյա բոլոր առուկացել են, այդպես կեսօրից հետո 2:30, նրանց տրամադրությունը բարձրացրել է հաջողված գործարքներից, այսպես 42%-ը կապված է դրա հետ, և հետաքրքիր բան է նաև ավտոմեքենաները, որոնք զիջել են այսպես, թե եթե դու մեքենայով ես եղել, քեզ զիջել են, որպեսզի դու գնաս, կամ եթե դու ոտքով ես եղել, այսպես քեզ զիջել են, որպեսզի դու լինես առավելագույնը, 36%-ն էլ այսպես առուկացել են հենց այդպիսի փոքրիկ, բայց ինձ թվում է կարևոր երևույթից։ Թերևս յուրը ամեն դեպքում մարդկանց որևէ դրդապատճառը պետք որպեսզի երջանիկ լինեն, և ասում եմ, որ մարդկանց 7%-ը երջանիկ է իրեն համարել այն դեպքում, երբ որ ունեցել է ժամանակ աշխատանքային գործերը կարգավորելու համար, և միայն 27%-ն է, որ ամեն օր ջանացել է որևէ մեկին երջանկացնել և իր շրջապատողներին ուրախություն պարգևել, և մարդկանցից ամենաշատը զայրացել է նրանց, որոնց չեն զիջել կամ հրել են տրանսպորտում, և այլն նրանց թիվը կազմում է 75%, կամ խանգարել են իջնել գնացքից, իսկ այդ մարդկանց թիվը կազմում է 43%։ Այո, մի հրեք իրար, հարգելի հեռուստադիտողներ։ Եվ հոգեբանների մեծ մասը կարծում է, որ իհարկե ամենալավ այսպես երջանկությունը հաղորդող այսպես երևույթները, դրանք մարդիկ են, լավ մարդիկ են, այն մարդիկ, ովքեր որ դուք սիրում եք և շրջապատված եք նրանցով, բայց ոչ պակաս այսպես լավ են անդրադառնում նաև, օրինակ, թանկարժեք նվերները, առանձնատները, մեքենաները, ինչ թվում է, էլ ավելի է բարձրացնում ձեր տրամադրությունը, բայց ինչևից է, ասում ենք, որ առաջին տեղում դրանք մարդիկ են, հաճելի դեմքերը։ Եվ որքան էլ այդ առարկան է թանկարժեք են, մարդկանց երջանկությունը իհարկե ունի որոշակի դրդապատճառ, որն էլ կազմված է մարդուկներից, պետք է ուշադրություն դարձնել ցանկացած մարդուկի և հաճելին դարձնել մարդու համար տվյալ ժամանակահատվածը։ Իսկ այժմ մեզ մոտ իհարկե լավ ժամանակահատվածի և լավ տրամադրության հատվածն է, ինչն էլ մենք սկսում ենք լավ երաժշտությամբ։ Հարգելի հեռուստադիտողներ, ասում ենք Բարիլույս եթերում բացենյակն է։ Մեր հաղորդման այս հատվածում էլ կներկասնենք մարմնի և մտքի ներդաշնակության վերաբերող որոշակի մեթոդներ, որոնք իհարկե փաստացի ապացուցված են, որ յուրաքանչյուրս էլ որքան ունենանք մեր էներգետիկ աղբյուրը, մենք բոլորս էլ քայլում ենք արևի տակ, և որոշակիորեն ենթարկվում ենք բնության օրենքներ, երբեմն մեր էներգիան ավելանում է, երբեմն էլ սպառվում։ Իհարկե այս ընթացքում կներկասնենք, թե մեր միտքը օրվա որ ժամանակահատվածում ինչպես է աշխատում։ Այո, եւ սկսենք այսպես առավոտվանից գնալ, մինչև երեկո տեսնենք, որ հատվածում ինչ կարելի անել, որպեսզի ավելի լավ լինի։ Եվ ասում են մեր սոցիոլոգները եւ այն մարդիկ, ովքեր զբաղվում են այս հարցերով, ասում են, որ առավոտյան ժամը 6-ից մինչև 7 ընկած հատվածը դա այն հատվածն է, որտեղ կարող եք հիշել երկարատև այսպես բաներ հիշել, եւ ասում են, եթե այն մարդիկ, ովքեր ուզում են նոր տերմիններ կամ նոր լեզու սովորեն, կարող են օգտագործել այս հատվածը, որպեսզի ավելի լավ սովորեն կամ ավելի լավ անցնեն։ Առավոտյան ժամը 6-ից 7 առնանում են եւ սովորում են նոր լեզուներ։ Հետո չենք ասում, բայց ի՞նչ եմ կարող անել։ Ահա, տեսնում ես։ Իսկ տրամաբանական մտածողության համար հարմար ժամանակահատվածը 08:00-ից մինչև 09:00։ Իհարկե ցավալի է, որ այդ ժամանակահատվածը մենք հիմնականում սպառում ենք աշխատանքի գնալու վրա և հատկապես լինում ենք ճանապարհին, սակայն շատ ավելի լավ է, որովհետև տրամաբանական մտածողությունը հիմնականում վերլուծության համար շատ նպաստավոր է, ուստի այդ ժամանակահատվածում կարող ենք մեր հետագա պլանների մասին վերլուծություններ կատարել և դրա հնարավոր հետևանքների մասին որոշակիորեն իմացություն տանք մեր մտքերին։ Այո,
շատ լավ, իսկ 9-ից 10 հարգել հեռուստատեսողն է, դա շատ ճիշտ հատված է, որպեսզի դուք միացնեք ձեր հեռուստատեսը եւ դիտեք Բարձենյակ հաղորդաշարը, Ֆորտունա եթերում իհարկե, բայց սա չեն առաջարկում մեր գիտնականները, պարզապես ես եմ ասում, որովհետեւ ճիշտ ժամանակ է ինֆորմացիա եւ վիճակագրության հետ աշխատելու համար, ինձ թվում է նաեւ Բարձենյակն է նաեւ ինչ-որ չափով ինֆորմացիա եւ այսպես ժամանցային ապահովում ձեզ համար, կարող եք նաեւ մեզ հետ անցկացնել ձեր օրը եւ լավ կլինի, որ այդ ժամանակահատվածը թեյի կամ այսպես սուրճի վրա չվատնեք, այլ պարզապես օգտվեք այլ ավելի կարևոր գործեր կամ ինֆորմացիայի ընկալման համար ձեր գործունեությունը ցավալեք, այլ ոչ թե գնաք եւ ժամը 9-ից 10-ը նստեք կոֆե խմեք։ Համար գնացեք գործարեք։ Իդեպս թեյի եւ սուրճի համար իհարկե նախատեսված ժամանակահատված կա ըստ գիտնականների, դա 10-ից 11 ընկած ժամանակահատվածն է, որտեղ մտավոր ունակությունը թույլանում է եւ շատ հարմար է, որ այս միջակայքը օգտագործենք թեյ կամ սուրճ խմելու համար։ Իհարկե փորձենք դասակարգել մեր գործունեությունը եւ տեսնենք թե որ ժամանակահատվածում ինչ կարելի անել։ Դե ինչ պետք է որոշակիորեն պլանավորել, որ 10-ից 11 ընկած ժամանակահատվածում արժե սուրճ կամ թեյ խմել։ Իհարկե կներկասնենք թե որվա որ ժամանակահատվածը ինչի համար է նպաստավոր, իսկ այժմ դիտում ենք վարսարդարական մեր տեսանյութը, որից հետո կլինենք տաղավարում։ Հարգելի հեռուստատեսողներ, իհարկե մենք տաղավարում ենք, վերադարձանք եւ ասում ենք բայց բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, մենք շատ բան բաց չեք թողացել, պարզապես խոսում ենք թե ինչպես կարելի է օրը պլանավորել կամ ինչպես կարելի է ձեր օրգանիզմը հարմարեցնել օրվա պլաններին եւ օգտագործել եւ հնարավորինս օգուտ քաղել դրանից, եւ հիմա եկել հասել ենք ժամը 11-ին, թե առավոտյան արդեն ժամը 11-ից մինչեւ 2-ն անց հատվածում ինչ կարելի անել, դրանք ամենալավ ժամանակը նախաճաշելն է, որովհետեւ այս ժամանակահատվածում նույնիսկ ամենադժվարը մարս է, այսպես կերակուրները, քաղցրավենիկները, թխվածքաբլիտները, որոնք այսպես կես գիշերին կարող են դեք եւ ձեր ախորժակը բացվեն, կարող եք ուտել եւ ամենաշատ այսպես լավ մարսվող ժամանակահատվածը դա 11-ից 14-ը ընկած ժամանակահատվածն է։ Իսկ աշխատանքային գործունեությունը ճշգրիտ կազմակերպելու համար իհարկե 13:00-ից մինչև 18:00 ընկած միջակայքն է, որովհետև թե ֆիզիկական թե մտավոր աշխատանք կատարելու համար ամենահարմար ժամանակը, ինչ էլ ձեռնարկեք այս ընթացքում, իհարկե արդյունքը ակնհայտ կլինի եւ կբավական բավարարվածություն կտա ձեզ։ Փորձեք մինչև ժամը 18:00-ն ավարտին հասցնել ձեր գործերը, որովհետև 18:00-ից հետո ձեր մտավոր աշխատանակությունը անգում է ապրում։ Եվ ինչպես արդեն իմ գործընկերուհին նշեց, հարգելի հեռուստատեսողներ, 18:00-ից մինչև 21:00-ն էլ հեչ պետք չէ, որպեսզի դուք մտավոր գործերով զբաղվեք, որովհետև դրանք թերի կլինեն եւ դուք այսպես չեք սիրի ձեր գործը, կասեք իմ մոտ չի ստացվում, այլ դրա համար էլ պետք է ավելի շատ զբոսնեք, ընտանիքի հետ անցկացնեք ձեր հանգիստը եւ կարող եք պարզապես թեթե ֆիզիկական վարժություններ կատարել։ Որպեսի մարմնի եւ մտավոր ունակությունների լիարժեք ներդաշնակություն լինի ձեզ մոտ, պետք է նաեւ հանգստություն տալ մտքերին, դա 21:00-ից 23:00-ն ընկած ժամանակահատվածն է, որտեղ պետք է թույլատրել նյարդերն ու ինչու՞ նաեւ մկանները, որպեսի կարողանաք հետագայում ձեր գործունեությունը այլ ավելի ակտիվ եւ արդյունավետ կազմակերպել։ 21:00-ից 23:00-ն ընդունված է, որ մարդիկ կարողանան թեթևացնել իրենց մտքերը, ուստի կարող եք զվարճալի եւ թեթև ֆիլմեր նայել, ձեր նյարդային համակարգն էլ հանգիստ կլինի։ Իսկ ժամը 23:00-ին հարգել հեռուստատեսողներ, եթե մտածում եք, որ իրոք արդեն պետք է գնաք քնել եւ դուք արդեն սովոր եք, գնացեք քնեք, որովհետեւ այդ երևույթը, որ դուք միջք պարկեք եք քնելու, դա տևում է մոտավորապես 1 ժամ, իսկ դրան ընթացքում, եթե դուք արդեն չեք քնում եւ կես գիշերն անցնի, մտածեք, որ կա մտավախություն, որ կարող է նաեւ այսպես գիշերը, այսպես քունը փախչի եւ դուք չքնեք եւ լուսմոտի տպավորություն թողնեք։ Եվ իհարկե, որքան էլ մենք սպառացինք էներգիան, մեր օրգանիզմը պետք է վերականգնի որոշակի էներգիա, որպեսզի հաջորդ օրվա գործունեությունը էլ ավելի ճշգրիտ կազմակերպի։ Եվ այսպես, մինչև ժամը 01:00-ն մեր մարմինը հիմնական էներգիայով է սկսում լցվել եւ վերականգնում է իր հիմնական էներգիան, իսկ ժամը 01:00-ից մինչև 03:00-ն վերականգնում է էմոցիոնալ էներգիան։ Իհարկե, հետևելով բնության օրենքներին, ապրենք լիարժեք եւ լինենք երջանիկ։ Ժպտացեք հաճախ, իսկ այժմ մեզ մոտ կարճատև դադար է։ Հարգելի հեռուստատեսողներ, վերադարձանք տաղավար, իսկ մեզ մոտ արդեն մեր գործընկերուհի Գանեն է միացել, ողջունենք նրան եւ սկսենք թե ինչով է այսօր եկել։ Բարի լույս, Գանե։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Ինձ մոտ հրաշալի է։ Հուսամ ձեզ մոտ նույնպես։ Իհարկե, իհարկե։ Ես մոտ եմ եւ ինչով ենք այսօր ներկայանալու մեր հեռուստատեսողներին։
Այսօր կլուսավորենք, կլուսաբանենք դդումի օգտակար հատկանիշներով։ Ընդհանրապես, մրգերը եւ բանջարեղենները հանդիսանում են մեր օրգանիզմի երկրորդ շնչառությունը։ Այն մարդիկ, ովքեր որ սիրում են մրգեր եւ բանջարեղեններ, կարող են նաեւ հավելել, որ Աստված տվել եւ չի խնայել մեզ այդքան բարիքները, եւ մենք պետք է պարզապես մեզանից այն է գալիս, որ մենք ընդհանրապես պետք է օգտվենք այդ բարիքներից։ Նամանավանդ, եթե մենք ուզում ենք ունենալ ամուր առողջություն եւ ունենալ երիտասարդ եւ գեղեցիկ տեսք, կարելի է պարզապես ուտել այդքան բարիքները Աստծո կողմից տրված։ Հիմա փորձենք պարզաբանել, թե ինչ օգտակար հատկանիշներ ունի դդումը։ Դդումը իր մեջ պարունակում է կալիումային աղեր, կալցիում, մագնիում, երկաթ, վիտամիններ C, E, B, F1, B1, B2, B5, B6 եւ ընդհանրապես շատ վիտամինառատ բաճարեղեն է համարվում դդումը։ Ասեմ, որ մենք դդում ասելով ընդհանրապես ասոցացնում ենք նրան երիտասարդության հետ շատերս։ Բանն այն է, որ դդումի մեջ շատ մեծ քանակությամբ E վիտամին կա, եւ այդ E վիտամինը թույլ է տալիս, որպեսզի մարդու մաշկը զերծ մնա կնճիրներից եւ ավելի ուշ ծերանա, իսկ ընդհանուր օրգանիզմին երիտասարդացնում է, եւ նրա մեջ գտնվող նաեւ կարոտինը կարողանում է Ե խմբի վիտամինների հետ համագործակցել, այսպես ասած, եւ բջանյութը երիտասարդ պահել եւ մեր մարմնի բոլոր բջիջներին երիտասարդացնել, անգամ այն բջիջները, որոնք որ արդեն մահանալու աստիճանի են հասել, այո, կարողանում է ավելի երիտասարդացնել եւ վերականգնել։ Շատերս ասում ենք, որ կարոտինի մեծ քանակ ունենալու պատճառով մենք պետք է գազարի հատկություններից օգտվենք եւ գազարոտենք տեսողությունը լավացնելու համար։ Ասեմ ավելին, դդումը իր մեջ պարունակում է 3 անգամ ավելի շատ կարոտին, քան գազարի մեջ է, եւ 3 անգամ ավելի շատ, քան տավարի լյարդի մեջ է։ Այնպես որ ավելի լավ կլինի ճիշտ է օգտվել տավարի նախապատվությունը տալ։ Այո, նախապատվությունը ավելի շատ կարելի է տալ դդումին, նամանավանդ որ արդեն սեզոնն է եւ ոչ մի արհեստական ձևով այն չի մեծացվում, մշակվում։ Այո, պետք է նաեւ նշել, որ խոլեստերինից մաքրում է դդումը օրգանիզմը, եւ արյան մեջ նույնպես ճարպային գնդիկներից մաքրում է, զերծ է պահում։ Դրա շնորհիվ նույնպես վերադառնանք երիտասարդացնող հատկությանը, որ դրա շնորհիվ նույնպես կարողանում է երիտասարդ պահել օրգանիզմը եւ մաշկը։ Դդումի սիրահարներին իրականում ասում են, որ տարբերում են մաշկի գեղեցիկ գույնով, փայլով եւ առողջ տեսքով։ Այնպես որ եթե ուզում ենք ունենալ երիտասարդ մաշկ, կարելի է օգտվել դդումից, նամանավանդ որ կոսմետոլոգիան նույնպես շատ օգտագործվում է։ Շատ հետաքրքիր է, բնական միջոց։ Դդում։ Բնական միջոց։ Բնականություն գարանը շատ հետաքրքիր է եւ հատկապես արդյական, որովհետեւ արդեն դդումը մեզ հասանելի հատկապես։ Այո, իհարկե։ Նամանավանդ ընկերներս, ավելի լավ է սեզոնային մրգեր ուտել եւ բանջարեղեններ, քանի որ իհարկե նորից եմ կրկնում, արհեստական մշակման չեն ենթարկվում եւ այդ ընթացքում կարողանում են իրենց վիտամինային պաշարը առավելագույնին հասցնել։ Ահա։ Շնորհակալություն։ Դե ինչ, հարգելի հեռուստատեսի դողներ, եղեք առողջ, ունեցեք առողջ ցնդակարգ եւ ժպտացեք հաճախ, իսկ այժմ մեզ մոտ կարճատև դաթար է, որից հետո մենք կլինենք տաղավարում եւ արդեն կհյուրընկալենք մեր հյուրերին։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին եւ բացենյակի հյուրասրահ բաժինը, որտեղ մենք հյուրընկալել ենք մեր հյուրերին, գեղեցկուհիներին, որոնց սիրով ես կներկայացնեմ։ Այսօր մեր տաղավարում հյուրեն Տաշիրյան գեղեցկուհի ներգայան է եւ գեղեցիկ Բարսեղյանները։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ։ Բարձր։ Մեզ մոտ է շատ բարձր է, ուրախ ենք ձեզ տեսնելու մեր տաղավարում։ Եվ ավանդական հարց։ Այ, ավանդական հարց։ Ինչպես է սկսում, դե իհարկե մենք դիներայի մասին գիտենք, ինչպես էինք սկսում իառավոտները, նայել է Տաշիրցի, արգելի բարեկամներ, ես այսպես մենակ սպիտակցով մնացել եմ 3 Տաշիրցիների առաջ։ 3 գեղեցկուհի։ Արանքում եւ համարձակում եմ հարցնել, ինչպես է սկսում ձեր առավոտները։
պատկերացիք։ Առավոտները սկսում ենք, օրը ընդհանրապես շատ զբաղված է եւ հագեցած գրաֆիկ ունենք։ Քանի որ սկսում թեյով թե առողջ ապրելակեր, ոչ սրտով, ոչ թեյով, մարզանքներով, մարզանքներով եւ քանի որ եւ երաժիշտ եմ, սիրում եմ երաժշտություն լսել, հենց երաժշտությամբ սկսում եմ։ Շատ լավ, իսկ դուք ինչպես եք սկսում։ Նույն ձևի, քանի որ նույն տանն ենք ապրում։ Ահա։ Ասենք որ նրանք քույրիկներ են։ Իսկ լինում է օրինակ որ ձեր երաժշտությունը խանգարի գայանային եւ գանեն ասի, այդ ինչ է սամ առողջ եք։ Այո, լինում է։ Երբեմն նույնիսկ հավատ որ գործիքը չեմ կարող ասել, հակը երերի։ Ահա, ինձ այլ նրանք ունեն եւս մեկ քրիկ, ով նույնպես զբաղվում է երաժշտությամբ, ես կարծում եմ մենք առիթ կունենանք նրանք հյուրընկալելու մեր տաղավարում, եւ առհասարակ ինչպես նշանք նրանք ունեն նախասիրություններ եւ երկուսն էլ զբաղվում են երաժշտությամբ եւ արդեն բավականին առաջընթաց ունեն եւ ձեռքբերումներ։ Խոսենք նախ յուրաքանչյուրս ներկасնենք ձեր մասնագիտությունը գանե, խնդրեմ դու կարծեմ երկու։ Ես ավարտել եմ Դաշնամուրային բաժինը, Ստեփանավանի թիվ 1 դպրոցը ու ինչպես նաև Տաշիրի կանոնի բաժինը։ Շատ եմ սիրում, չնայած սկզբից դժվար էր, որովհետև մեծ դժվարությամբ էի գնում Դաշնամուրային բաժինը, բայց հետո միշտ սիրել եմ կանոնը, ժողովրդական գործիքները միշտ սիրել եմ, միշտ սեր կար դեպի ժողովրդականը, չգիտեմ, չեմ կարող ասեմ ինչի հետ է դա կապված, բայց միշտ սիրել եմ ու որոշեցի վերջի տարին 7-րդ դասարանում էի Դաշնամուրային բաժինը, որոշեցինք կանոնի էլ գնամ, շատ արագ առաջընթաց եղավ ու ավելի մեծ հաջողություններ ունեցա կանոնի բնակավարում։ Իսկ ո՞րն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Կանոն, կանշանը, չնայած Դաշնամուրը շատ եմ սիրում։ Գեղեցիկ, իսկ թար եւ որպես աղջիկա գործիք շատ հազվադեպ է հանդիպում, ինչպես եղավ սերը եւ ով արդյոք եղան ուղորթողներ։ Մայրս ինձ ուղորթել, որ թար նվագեմ, չնայած սկզբում չեմ սիրել գործիքը եւ ընդհանրապես ժողովրդական արվեստը այդքան էլ չեմ սիրել, սակայն հետագայում որ ուսումնասիրեցի, նոր արդեն առաջացել է այդ սերը, այն որ ժողովրդական արվեստը հենց ֆոլկլոր բառներ, որ բառացի թարգմանած նշանակում է ժողովրդական իմաստություն, այսինքն հենց այդ ժողովրդի ժողովրդական արվեստից երևում է այդ ժողովրդի իմաստությունը, հենց այդտեղից էլ սերը առաջացել արդեն որպես ընդհանրապես ժողովրդական հարտահայտում է անկեղծ խոր զգացմունքներ, այդ հասարակ երաշտությունը, որի մեջ կա բարդություն, միշտ ձգել է, ու դրա համար երևի ընտրել ենք ժողովրդական։ Ես առաջարկում եմ, որպեսզի այլ բարերով այսքան շատ չհագեցնենք, չասենք, չբացատրենք, պարզապես խնդրենք գեղեցիկին, որպեսզի մի գեղեցիկ այսպես կատարի նվիրի մեր հերոստատողներին եւ իհարկե մեզ, առիթից մեկ էլ դու ես։ Հա, եւ մի անգամից ինձ թվում է նրանք հասկանան, թե բանը ինչու է։ Այնքան հաճելի էր, որ կարճատև թված, հա, ամեն դեպքում շնորհակալություն, շատ հաճելի է, որ հատկապես պահպանվում է մեր ազգային գործիքը, իհարկե մերը չէ, տվյալ պարագայում, այո, ինչ-որ չափով, բայց ամեն դեպքում ժողովրդական և հատկապես աղջիկ կատարող, ինչ է տալիս առհասարակ երաժշտությունը ձեր։
Երաժշտությունը իմ համար մի ամբողջ կյանք է։ Ընդհանրապես իմ կյանքը համփոփված է հենց երաժշտության մեջ։ Առանց երաժշտության ես չեմ պատկերացնում։ Մեկ-մեկ մտածում եմ, եթե չլիներ ընդհանրապես երաժշտությունը, մարդկության համար թեկուս ամբողջ մասշտաբով շատ ցանձրալի կլիներ։ Ահա, շատ հետաքրքիր չէ՞, որ երաժշտությունը մարդկության համապարփակ լեզու է։ Բոլորս ենք խոսում այդ լեզվով։ Ահա, անկախ սեռից, անկախ ռասայից, մաշկի գույնից, տեսքից, բոլորս այդ լեզվով ենք խոսում։ Ու դրա համար արվեստի միջոց է, որը ամենավարակիչն է երևի երաժշտությունը։ Ամենատարածվածը երևի քաղաքականությունն է, հա, բայց վարակիչը, որ բոլորը շատերին տարածված է քաղաքականությունը, կարող է չտեսնենք գիրք կարդալիս, բայց չկա մի մարդ, որ երաժշտություն չլսի։ Իսկապես շատ հետաքրքիր նկատառում է։ Հա, իմ սիրած հարցերից գնացեք մակություն եւ տեսնենք, թե դուք ինչպես վարակվեցիք այս հիվանդությամբ եւ սկսեցիք նվագել։ Դե վարակիչները ծնողներն են, ընդհանրապես յուրաքանչյուր երևի։ Հա, յուրաքանչյուր մարդու կյանքում, հա, որոշիչը ծնողն է։ Միշտ սիրել է երաժշտությունը, սիրել են ծնողներս երաժշտությունը ու հենց սկզբից երկրորդ դասարանում էինք, չէ՞, երկրորդ դասարանից սկսեցինք զբաղվել։ Ճիշտ է, գալիս է մի պահ երաժշտության բնագավառում, որ հիասթափություններ կան ընդհանրապես յուրաքանչյուր մասնագիտության մեջ, բայց ծնողը օգնեց, որ ընդհանրապես մեր ընտանիքում ի սկզբունք կա, եթե սկսել ենք, մինչև վերջ պետք է ավարտենք, մինչև վերջ պետք է գնանք։ Ահա։ Եթե չենք գնում մինչև վերջ, ուրեմն չենք սկսում։ Ահա։ Ու երաժշտություն էլ սկսեցինք, սկզբից չենք ուզում, հա, եւ այլ ամեն ինչ եղել է, բայց որ պետք է մինչև վերջ գնանք, գնացինք։ Սկզբունքը առաջնորդեց։ Սկզբունքը, հա, կա։ Այլապես մի փոքր խոսենք արդեն զարգբերումների մասին։ Երաժշտությունը արդեն հասկացանք, որ ձեր կենսակերպն է, ձեր ամեն ինչը, ձեր օրվա ռիթմը։ Իսկ ինչ է տվել զարգբերումների մասին մասնակցություններ միջոցառումների, փառատոններին։ Եղել են, մասնակցել եմ երկու անգամ Լենականում կայացող փառատոնին, վերածնդ փառատոններ, եւ գրավել եմ տեղեր, 4-րդ եւ 3-րդ տեղերն եմ գրավել։ Ահա։ Շատ հետաքրքիր է։ Իսկ այժմ գործունեություն ծավալում եք որպես արդեն երաժիշտներ։ Որտեղ եք։ Ես աշխատում եմ Տաշիրում, արվեստի դպրոցում, այնտեղի աշխատում եմ եւ փոքրիկների դասարանում, փոքրիկների իմ համար շատ կարեւոր է լավ մանկավարժինները, քանի որ հենց դրանից է կախված արդյոք այդ երեխան կսիրի գործիքը, կշարունակի թե ոչ։ Ինչպես նա նշենք, որ գեղեցիկը դեռևս ուսանողի է, սովորում արվեստի պետական քոլեջում, հա, եւ արդյոք այստեղ հրավերներ կամ որևէ խթանիչ հանգամանք չկա, որպեսզի կարողանանք տվյալ գործիքով դուրս գալ, հա, լորվա սահմաններից կամ մռասը։ Հրավերներ կան, հրավիրել են էլի շատ տեղեր աշխատելու, ուղղակի մի քիչ ժամանակի մեջ չեմ տեղավորվում տարածքային հավայում, եւ ընդհանրապես դժվար է ավելի ուսուցանել տվյալ գործիքը։ Իհարկե գործիքին տիրապետել մեկ այլ բան է, բայց դասականաբար եւ մանկավարժական ձեռքով քչերն են օրտված եւ արդյոք շատ գովելի է, որ այդ ամենը կա եւ հատկապես դեռևս ուսանողուհի, իհարկե Տաշիրում։ Մեծ համար դա մեծ առաքինություն է, ասենք քույրիկներով գեղեցիկն ապարապում հիմնական փոքրիկների հետ աշխատանք տանում, բայց երեքով ուզում ենք երեխաներ մեջ ձեր արթնացնել, որպես սիրեն։ Ու երևի ստացվում է միասին հետաքրքիր բաներ են կազմակերպում փոքր մասշտաբով, բայց շատ ենք ուզում, որ շարունակեն, չհիասթափվեն, սիրեն, ու ստացվում է, ծնողների հետ ենք շատ համագործակցում, որ միասին նյութեր ենք նվագում, ու հետաքրքիր է ստացվում, ու հետն էլ խանդավառությամբ են էլ երեխեքը գալիս։ Օրինակ ասեն, կա 3 գործիկ, օրինակ ստեղծեք մի խումբ եւ սկսեք օրինակ համերգային ինչ-որ շրջոցություն ծավալել, այսպես համ կպրոպագանդվի այս գործիկները, համը երեխաները կխանդավառվեն։ Լավ, միք է, շնորհակալություն մտքի համար, անպայման միշտ ուզեցել ենք այդ ձևով մի բան եղել է, բայց դինում է համագործակցություն այդ քրիկների մեջ, օրինակ իմ ու երբորս մեջ ես չեմ պատկերացնում, որ կարող է համագործակցությունը, դրա համար եմ արցունում, այդ կա այդ համագործակցություն ձեր մեջ։ Մեր մեջ կա, մենք շատ միասնական ենք քույրերով եւ թեկուզ երաշտական գործիքներով հետաքրքիր համարներ ենք պատրաստում երբեմն։
հենց սովորելու տարիներին շատ անսամբլի մեջ էինք նվագում, հա, 6-7 հոգի էին, որոնցից 3-ը մենք էին, և եթե մենք բացակայում էինք, չէր ստացվում. Հոգիկ անսամբլ է նրա ընտանիքում գործում, այո։ Իսկ այր հասարակը մանկավարժական գործունեություն ծավալելուն զուգահեռ կա որևէ բան, որը զբաղում եք, որը երաժշտության հետ կապ չունի, առհասարակ կա նման թեկուզ հոբբի։ Հա, հոբբի, սիրում եմ ես ստեղծագործել, գրականություն եմ սիրում, շատ եմ սիրում ազատ ժամանակ, օրվա ընթացքում կան պահեր, որ ուզում եմ արտահայտեմ, որ տեսնում եմ օրվա ընթացքում, ու իմ մոտ ավելի շատ ստացվում է գրելը, հա, շարարություններ եմ շատ սիրում գրել, մտքերս արտահայտում եմ, մոտս լավ ստացվում է, ավելի շատ է ձևով էլի, հոբ, չեմ կարա ասեմ դա հոբբի է, երևի մի քիչ սխալ կլինի, ուղակի իմ սիրելիս, հա, միջոց, հա։ Իսկ առհասարակ չի եղել մի պահ, որ որոշես նաև ստեղծագործել արդեն երաժշտության բնագավառում։ Դե երևի մի քիչ դժվար դա բնագավառը, որովհետև նախ եթե մարդ ստեղծագործի, պետք է գիտելիքներ ունենա, յուրաքանչյուր բնագավառ պետք է գիտելիք լինի, եթե չկա գիտելիք, դժվար է ստեղծագործել։ Օրինակ, եթե ես շարարություն եմ գրում, եթե չիմանամ շարադասական ինչ-որ նրբություններ, հոմանիշներ, հականիշներ, իմ նյութը շարադրած գեղեցիկ չի լինի, դրա նույնն էլ երաժշտության մեջ, պետք է տիրապետել այդ հիմնական գիտելիքներին, որ հետո կարողանաս ստեղծագործել, ստեղծելը շատ դժվար է, ընդամենը մենք մատուցում ենք արդեն ստեղծածը։ Ես շատ ավելի լավ, որ միասնականը և բոլորը միասին փորձում են համագործակցել և այդ ամենը մատուցել։ Իսկ առաջիկա պլանների մասին, ծրագրերի մասին խոսենք։ Առաջիկա պլանների դե ավարտեմ դեռ, կփորձեմ ընդունվել Երևանի կոնսերվատորիա, չնայած դժվար է ամեն առումով, բայց իմ համար սկսում եք ավարտել։ Այո, հա, սկզբունք։ Իմ համար ավելի կարևոր է մանկավարժական գործունեությունը։ Ահա, արդեն հոգեհարազատ է։ Շատ բարի, շնորհակալություն, շատ հաճելի է, շատ գեղեցիկ եթեր է ստացվում և մեր ֆորմատային այսպես ամանապակ միջելնելով կուզենամ ամփոփել եթերը և որպես ամփոփում ինչ կավելացնեք և ինչու չէ արդեն եթերը ձերն է, ձեր մաղթանքները, ողջունները, իհարկե, ոչ միայն դաշիցիները։ Ուրեմն ունեմ իմ խոսքը, քանի որ թառը հենց ինքը գործիքը շատ քիչ է, նվագողները քիչ են, մի ձև, չգիտեմ, կոչի նման ասեմ, թե ոնց, որ մարդիկ հետաքրքրվեն հենց ժողովրդական արվեստով, քանի որ դա հենց իրենց մեջից է, իրենց ավելի հոգեհարազատ, այսօր մոռացության ամատնվել դա։ Չնայած որ պետությունը բավականին խրախուսանքներ, արտոնություններ է տալիս տվյալ բնագավառում, չնայած դրան հոսքը քիչ է ու իրոք կոչի երևի դա լինի, որ ժողովրդական գործիքներին էլի։ Ուսանք մի օր այնքան կլինեն, որ այսպես հերթ չի լինի պարապելու, ասեք այն մարդ է գնացեք, երի գնացեք, հիմա մի քիչ էլ կանոն նվագեք, ջութակ նվագեք, ինչքան կարելի է, մեր քուրերը նստած են, գնացեք նրանց մոտ էլ թող մի քիչ պարապեն, թող իրոք կոչ լինի։ Շնորհակալություն, ձեզ հաճելի օր եք ողջունում, ձեր գործում և ձեր բնագավառում իհարկե նորանոր հաջողություններ և մենք էլ միշտ լսենք և հպարտանանք, ուրախանանք և ես նույնպես ողջունում եմ մեր սիրելի դաշիրցիներին, այո, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք և առհասարակ մեր շատ սիրելի լոռեցիներին, մեր հեռուստադիտողին, մեր տաղավարում այսօր հյուր էին գեղեցկուհիներ, դաշիրցիներ, կանոնալ Հարուհի Գանե Բարսեղյանը և թառահար գեղեցիկ Բարսեղյանը, դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դադարից հետո մենք կլինենք ենք տաղավարում։
Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար։ Այսօր շատ արդյական թեմա կքննարկենք, վերջերս թերևս շատ այս նկատած կլինենք, որ մարդկանց ձեռքերին կա կարմիր գույնի թել։ Ինձ նույնպես հետաքրքրեց Թաթուլ այդ տենդենսը, թե ինչի հետ է կապված, և որոշեցի որոշակիորեն պրպտել և գտա հետևյալ ավանդույթը, թե ինչու են հատկապես մարդիկ կարմիր թել կապում իրենց ձեռքերին։ Այսօր կփորձենք որոշակիորեն պարզել, իհարկե հանդիպում ենք տվյալ մարդկանց, և ավելի վառ ընդգծվեց այն, երբ որ հայտնի մարդիկ նույնպես սկսեցին այդ կարմիր թելը կապել իրենց ձեռքին։ Եվ ինչ է նշանակում, հա, կարմիր թելը, իհարկե շատ հետաքրքիր է, որովհետև մեր գործընկերուհիներից, ինձ թվում է դու հիմա կարող ես ասել։ Այո, ես նույնպես նկատել եմ նրա մոտ։ Կարմիր թելը իր ձեռքում, եւ ինձ միշտ հետաքրքրել է, թե ինչու է, եւ այսօր մենք դրա պատասխանը գտանք, իհարկե, շնորհիվ Զինարայի, որը պրպտեց եւ գտավ մեզ համար։ Եվ կարմիր թելը ամենաուժեղ պաշտպանող բանն է, արգելի բարեկամներ, որը հարուստ պատմություն ունի, եւ սրան հավատում են, եւ այս հավատքը եկել է Իսրայելից, ասում են, որ մարդիկ հավատում են դրան, որովհետև կա այսպիսի մի Աստվածուհի, որ Ռախել էր, և նրա այսպես դամբարանի շուրջ այդ օշնված այսպես այս թելերը կապում էին, հետո նաև մարդիկ վերցնում էին իրենց ձեռքին էին կապում։ Դա իր կարողությունների մեծ էր, օգնում էր չարաշկից, նախանձից, և իհարկե հաջողություն էր բերում։ Սա կարմիր թելի նշանակությունն է, իսկ մարդիկ հիմնականում թե կապում են դրա հետ կապված, թե ուրիշ բանի համար են կապում, դա արդեն Թերևս ես չկարողացա որոշակիորեն հարցեր տալ, բայց էկրաններից էլ տեսնում եմ, որ շատ հայտնի մարդիկ նույնպես ունեն այդ կարմիր թելը, իսկ թե որ ձեռքին են կապում, ինչպես են կրում, այժմ կներկասնեմ։ Հաճելի է, որ այս թալիսմանը կրեն ծաղ ձեռքին, ինչը որովհետև ասում են, որ ծաղ ձեռքը հիմնականում էներգիա ընդունող ձեռքն է, և եթե այն բացասական է, ապա պաշտպանում է ձեզ այդ կարմիր թելը բացասական էներգիայից, ինչպես նաև կա, որ կապում են այս ձեռքին, և այս դեպքում, եթե դուք նկատեք, որ մարդիկ իրենց այդ ձեռքին ունեն կարմիր թել, ապա որոշակի հիվանդությունից պաշտպանվելու կամ բուժվելու նպատակով է կապված այդ թելը, ինչպես նաև կա ավանդույթ, որ թելը պարտադիր պետք է գնված լինի գումարով, և այն չպետք է յուրաքանչյուր մարդ իր ձեռքին կապի, այլ շատ մտերի միջոր մեկը պետք է այդ թելը կապի ձեր ձեռքին։ Շատ լավ, եւ ասում եմ, որ կարելի է նաեւ այդ կարմիր թելը փոքրիկների ձեռքին կապել, եւ հոգատար մայրիկները դրանք հիմնականում անում են, որպեսզի չարաշկից հեռու լինի եւ վատ էներգիայից, հա, այսպես ընդհանրապես հեռու լինի, եւ հավատում են սրան, թե ոչ, դա արդեն իրոք ձեր սուբյեկտիվ այսպես կարծիքն է կամ մոտեցումն է դրան, որովհետև հիմնականում դա օգնում է մարդկանց, որովհետև նրանք հավատում են, որ նրանք պաշտպանված են։ Հավատացեք, դա արդեն հոգեբանորեն դուք դրամադրվում եք դրան, և ինձ թվում է, դա ավելի շատ ներքին այսպես դրամադրվածությունն է օգնում, որպեսզի դուք բուժվեք կամ բացասական էներգիայից հեռու լինեք, քանզ թե հենց իրականում դա է, իսկ թե դա դուք արդեն ցանկանում եք կապել, թե ոչ, դա արդեն իրոք ձեր ընտրություն։ Իհարկե։ Դե ինչ այսքան այս ավանդույթի և առասարակ տենդենցի մասին, թե ինչու են կարմիր թելը կապում, իսկ այժմ մեզ մոտ 6 կադրն է հումորային տեսանյութ, որից հետո մենք կլինենք տահաբարում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տեղավարում ենք, և առողջ ապրելակերպ բաժինը մեզ մոտ։ Այս անգամ մենք փորձել ենք ներկայացնել այն բոլոր մթերքները, որոնք կախարգելում են ծերացումը։ Իհարկե, գիտնականները բազմիցս փորձել են հետազոտություններ կատարել, թե որն է պատճառը մարդու ծերացման, և ինչպես կարելի է կախարգելել դրանք։ Իհարկե, դրանք ոչ միայն սննդակարգով են պայմանավորված և գենետիկական կանխատեսմամբ և հիշողությամբ, այլ նաև այն բանից, թե ինչպիսի ֆիզիկական ակտիվություն կամ ինչպիսի կյանքի ռիթմ ունեն մենք, և լավ և վատ սովորույթները նույնպես կարող են առադառնալ։ Սակայն մենք առանձնացրել ենք այն մթերքները, որոնք չնչին ձևով կամ որոշակիորեն կարող են ազդել ծերացման կանխարգելման վրա։ Այո, և ինձ թվում է, նորություն չենք ասի, որ մարդկանց մեծ մասը, հարգելի բարեկամներ, մահանում է ոչ թե իր բնական մահով, այլ կյանքի ընթացքում ձեռբերված հիվանդությունների պատճառով, իսկ գիտնականները մթերքների ցանկ են այսպես ստեղծել, որոնք կարող են օգնել ձեզ էլ ավելի երկար լինել կամ խուսափել այդպիսի դժբախտ հիվանդություններից, որոնք հիմնականում հետ սրտանոթային հիվանդություններն են կամ մի խոսքով վատ հիվանդությունները, որոնք մեզ սպանում են։ Եվ հատկապես վերջին շրջանում շատ դաժան էր, վերջին շրջանում քաղցկեղը դարձել է ավելի շատ վախի աղբյուր մեզ համար, և մենք գտնում ենք ցանկացած մեթոդ, որը կանխարգելում է քաղցկեղը, սակայն գիտենք, որ մենք պետք է հետևենք մեր օրգանիզմի բնականոն ռիթմին և ինչու՞ չէ նաև սննդակարգին։ Այս դեպքում բժիշկներն և գիտնականները առաջարկում են կաղամբ և բրոկոլի օգտագործել, որպեսզի ինչ-որ չափով խուսափեք ծերացումից։ Կաղամբը և բրոկոլին օգնում են մեր օրգանիզմում խուսափել քաղցկեղային հիվանդություններից։
Դրանք պարունակում են մեծ քանակությամբ հակաօքսիդանտներ եւ սուլֆատներ, որոնք մեր օրգանիզմի բջիջները պաշտպանում են ծերացումից եւ վնասվածքներից։ Ուստի պետք է կարողանանք մեր սննդակարգում ներառել բրոկոլի եւ կաղամբ, որպիսի քաղցկեղի կամ վնասվածքների առաջին փուլում կարողանանք պաշտպանել։ Այս դեպքում կաղամբը պարունակում է օգտակար նյութեր, որը վահանի դեր է կատարում մեր օրգանիզմի ամբողջ բջիջների պաշտպանության համար։ Վերջին հետազոտությունները ցույց են տվել, որ բրոկոլին եւ կաղամբը պետք է ուտել արդեն ոչ թե շոգեխաշած կամ տապակած վիճակում, առհասարակ բնական վիճակում, որովհետեւ եփելու դեպքում նրանք կորցնում են բազմաթիվ օգտակար հատկություններ։ Շատ լավ, հետնել ինձ թվում է այս պահին արդեն այսպես սեզոնն է, չէ՞, այդ ամեն ինչը կա, աշունը բերքահավաք կարող եք պարզապես գտնել ավելի էժան տարբերակով, եւ հաջորդ հարգելի բարեկամներ, եթե արդեն ձեր բջիջները մահացել են եւ պետք է նրանք վերականգնվեն, մեզ օգնության են հասնում հատիկավոր սերմերը, ինձ թվում է դրանց մեջ են օրինակ հնդկաձավարը, ձավարը, բրինձը եւ այս ընտանիքին պատկանող սերմերը, սրանք մեծ քանակությամբ այսպես բջջականակուն եւ վիտամիններ ունեն, որոնք էլ օրինակ եթե դուք արդեն կորցրել եք կամ մեծ հասակում մեկ գտնվում բջիջները մահանում են, դրանք վերականգնում են բջիջները, իսկ եթե ավելի շատ են բջիջները, դրանք պակասեցնում են եւ կարգավորում են այդ ամեն ինչը, եւ դա բերում է, որպիսի նաեւ օգնում է մեր արյան համակարգում ունեցած շաքարի, այսպես ովքեր հիվանդացած են շաքարային դիաբետով, նաեւ շաքարի այսպես չափականակն է կարգավորում եւ օգնում է, որպիսի խուսափենք շաքարային դիաբետից եւ սրտանոթային հիվանդություններից։ Մյուս կարևոր սնունդը, այսպես ասած, հատապտուղներն են, որոնք պետք է մենք ներառենք մեր սննդակարգում։ Առհասարակ գրեթե բոլոր հատապտուղները պարունակում են մեծ քանակությամբ հակաօքսիդանտներ, որոնք ունեն կյանքը երկարացնելու հատկություն։ Բացի այդ, դրանցում պարունակում են հակաօքսիդանտներ, որոնք պաշտպանում են մեր օրգանիզմը ազատ ռադիկալներից եւ սնուցում են ուղեղի եւ մկանային աշխատանքը։ Ուստի եղեք առողջ եւ սնվեք առհասարակ առողջ, պահպանեք ձեր առողջությունը եւ երկարակեցությունը։ Իսկ այժմ մեզ մոտ ինտերֆուտբոլ բոնուսն է, որը կներկасնի մեր գործընկեր Դավիթ Սահակյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, կամաց-կամաց վերջացնում ենք մեր այսօրվա ծրագիրը, գնանք մեր գործերով, հարգելի բարեկամներ, բայց ինչ արած, պետք է գնանք, բայց խոստանում ենք նորից կվերադառնանք, իսկ վերջին մասում մենք ուզում ենք հետևյալով ավարտել հետաքրքիր մտքեր, որոնք կօգնեն ձեզ ձեր անհատականությունը ստեղծելու, ձեր իմիջը ստեղծելու, մի խոսքով հետաքրքիր փաստեր, որոնք ինձ թվում է ձեզ կօգնեն կամ այն մարդիկ, ովքեր ճանապարհին են շեղվելու, մենք հիմա կօգնենք, որպեսզի դուք շեղվեք, այլ ճիշտ որոշում կայացնեք, թե ինչպես կարելի անել, չէ՞։ Իհարկե։ Կան մարդիկ, հարգելի բարեկամներ, օրինակ իրենց անհատականությունը կորցում են, ունեն մեկ մարդ, ով նրանց համար այսպես կումիր է, նրանք ցանկանում են նրան նման լինել, հակնվում են նրա նման, եւ մի օր էլ տեսնում ես, որ նա կորցրել է իր անհատականությունը, դարձել է այդ մարդու կլոնը կամ նրա կրկնակը։ Եղեք ինքնատիպ եւ մի կորցրեք ձեր եսը։ Այո, երկրորդ կարևոր հատկանիշը հոգեվոր աշխարհընկալումն է։ Ուշադրություն դարձրեք բնության գեղեցկության վրա, գտեք ձեր ներքին գեղեցկությունը, ներդաշնակությունն ու խաղաղությունը։ Եվ մտածեք պոզիտիվ, ինչքան պոզիտիվ մտածեք, հարգելի բարեկամներ, դրանք նյութերեն ինչ որ երևույթներ են։ Եթե պոզիտիվ չեք մտածում, նեգատիվը ավելի է շատանում, իսկ եթե պոզիտիվ եք մտածում, ամեն ինչ ավելի հեշտ է թվում եւ հաղթահարելի։ Պետք է մտածել նաեւ ֆիզիկական վարժությունների եւ ֆիզիկական առողջության մասին։ Կանոնավոր կերպով ֆիզիկական վարժություններով զբաղվելով դու կարող ես ապահովել ձեր օրգանիզմի առողջությունը, ինչպես նաեւ շնչառական վարժությունները օգնում են առողջ պահել օրգանիզմը։ Այո, եւ որոշումներ կայացրեք։ Հիմնականում որոշումներ կայացնելու փոխարեն դուք կստեղծում եք խնդիրներ եւ մտածում եք այդ խնդիրների լուծման մասին, այլ ոչ թե որոշումներ եք կայացնում։ Կապ չունի, հարգելի բարեկամներ, թե դուք ինչ խնդրի առջև եք անցել, պարզապես որոշեք, այսպես անենք թե այնպես, ել մի ծանրացրեք, մի ենթա խնդիրներ մտածեք ձեր մեծ խնդրի մասին։ Պարզապես որոշում կայացրեք ու այսպես։ Եվ պետք է յուրաքանչյուր մարդը ընդունի իրեն այնպիսին, ինչպիսին որ կա։ Սիրեք ինքներդ ձեզ։ Նայեք հալում մեջ, ասեք, որ դուք իրականում իրավունք ունեք երջանիկ լինելու։ Այս մեկը լրիվ հարգելի բարեկամներ, իմ սրտով է։ Մի այսպես հակուստ կամ նորաձևության հետևից ընկեք, եթե դրանք ձեզ չեն սազում։ Ստեղծեք ձեր ոճը, հակեք այն, ինչը ձեզ սազում, այլ մի ասեք, բայց վլան բեհմանը հակել է այսինչ բանը, սպասեք ես էլ հակնեմ, այս չգիտեմ ինչը ինձ ավելի շատ կսազը, եթե որովհետև ծա նորաձև է, որովհետև չգիտեմ ինչ է կամ չգիտեմ ինչ։ Հակեք այն, ինչը ձեզ սազում է, որտեղ դուք ավելի լավ եք զգում։ Եվ իհարկե, հարգելի բարեկամներ, այդ հակուստը ստեղծված է, որպեսզի մենք լավ զգանք, չէ՞, մեզ, այլ ոչ թե ինչ որ մեկին մի բան ցնանք։ Հակեք այն, ինչը ձեզ սազում է, բարձրապես այդ։ Եվ պետք է զբաղվել ինքնազարգացմամբ։ Ձեզ համար հոբի գտեք, որը ձեզ կօգնի հոգեկան բավարարվածություն զգալ, և դրան որոշակի ժամանակ հատկացրեք։
Եվ իհարկե ամենավերջում հարգելի բարեկամներ, ժպտացեք միմյանց, որովհետև ժպիտը ժպիտներ է բերում եւ այսպես շատ ժպիտներ կառաջանան ձեր շուրջ։ Տեսեք ինձ գործընկերին ինչպես գեղեցիկ ժպտում է։ Ժպտում է ձեզ, հիմա դուք էլ ձեր հարևաններին ժպտացեք։ Այդ տեսեք ինչ։ Ես կժպտամ։ Դե ժպտում եմ, ասենք հաջողություն երևի, հա։ Իհարկե, մեր եթերը մոտեցավ իրավարտին, այսքան էինք պատրաստել այսօրը, մնացեք բարյավ, սիրեք միմյանց եւ ժպտացեք հաճախ։ Ժպիտ